Ինչ վերաբերվում է մտավախության, որ կոպից հետո կարող է դիմել ռազմական ագրեսիայի, դա կարծում եմ պարզից էլ պարզ է երևում է, քանզի վերջի լուրերը, որոնք որ եղել են կեղծ առ որ Հայաստանի Հանրապետությունը մի քանի անգամ խախտել է հրադադարի ռեժիմը, պնդում են ևս այն մասին, որ Ադրբեջանի Հանրապետության իշխանությունները ուզում են խաղաղության գործընթացը տապալել, որպեսզի COP29-ից հետո այո դիմեն կրկին ռազմական ագրեսիայի։ Ինչու դիմել ռազմական ագրեսիայի, ինչ ստանալ համար, ի վերջո ինչ պահանջ նա բարձրացնում է Հայաստանի իշխանությունը քննարկում եւ լուծումներ են երկուսը։ Ինչ պահանջ նա բարձրացնում է այս պայդրությամբ, մենք ենք պահանջներ բարձրացնում, բայց այս պայդրությամբ ըստ էության COP29-ի պատճառով Ադրբեջանի իշխանությունները բավականին մեծ ճնշումների տակ են միջազգային հանրության կողմից եւ մինչ COP29-ը, իսկ դա COP29-ը նշանակում է, որ աշխարհի 100 երկրների ղեկավարներ են գալու Ադրբեջանի Հանրապետություն, այսինքն մինչեւ COP29-ը ինչ որ ագրեսիա ցուցաբերել, նշանակում է, որ կասկածի տակ դնել այդ միջոցառումը այդտեղ անցկացնելու։ Ինչ անի, որ ուղղությամբ հարցակվի, ինչ ստանա, այսինքն աննպատակ չէ։ Նպատակները ու կարող են տարբեր լինել, բայց ես մի հատ ենթադրություն անեմ, հարցակվի, որպեսի մեզ նից զիջում կորզի Զանգեզուրի Միջանցքի այսպես կոչված կոնտեքստում, որտեղ շարունակում է այդ հարցը իրենց օրակարգում մնալ։ Ես կարծում եմ այդ հարցը իրենց օրակարգից երբևիցե դուրս չի եկել։ Զանգեզուրի Միջանցքը այնպես չէ, որ պետք է միայն Ադրբեջանի Հանրապետության, այլ տարածաշրջանում բազմաթիվ երկրներ ունեն տարբեր շահեր եւ ըստ էության դա մենակ Ադրբեջանի սանկցիոնը չէ։ Մենք նման մտահոգություն հայտնել էինք մինչեւ այդ անհայտ վերլուծական կենտրոնների վերլուծությունները։ Այո, որ Ադրբեջանը հազիվ թե մինչև COP29-ը գնա լայնամասշտաբ ռազմական ագրեսիայի, քանի որ իր համար, իր իմիջի համար այդ COP29-ի անցկացումը շատ կարևոր է, բայց դրանից հետո այո, մենք շատ մեծ հավանական ենք համարում, որ Ադրբեջանը հերթական անգամ փորձի ռազմական ագրեսիա իրականացնել Հայաստանի Հանրապետության դեմ եւ Հայաստանից դարձյալ տարածքներ, կենսական նշանակություններ, տարածքներ օկուպացնի, ինչը Հայաստանը ել ավելի մեծ կախվածության տակ կդնի Ադրբեջանից եւ այս խորապատկերի վրա ես համար աննվազն անհասկանալի է, իսկ իրականում դատապարտելի է Հայաստանի քաղաքական իշխանությունների վարկագիծը, ովքեր շահանակում են ծնկաչոք ընդունել Ադրբեջանի բոլոր պահանջները եւ ավելին Հայաստանի ժողովրդին փորձում են դրանք ներկայացնել որպես Հայաստանի շահերից բխող։ Պարոն Խաչատրյան, եթե ի վերջո ինչ առաջարկվում է, Հայաստանը պատրաստ է քննարկել, լուծումներ գտնել, ինչպեսին օրինակ Տավուշի այդ հատվածական սահմանազատումներ, ինչու գնալ այդ քայլին, այսինքն որպեսի ինչ ստանան։ Ադրբեջանին պետք է պատրաստ սանձազարձել, որպեսի Հայաստանի իշխանությունների, ինչպես նաև ժողովրդի մի մասի աչքը վերջնականապես վախեցնի, որպեսի վերջնականապես ոչնչացնի Հայաստանի պաշտպանվելու պոտենցիալը և վերջնականապես ոչնչացնի Հայաստանի որպես անկախ ինքնիշխան պետություն գոյության հեռանկարը։